Վերջույթների անհրաժեշտ ձևն ու երկարությունն ապահովելը Հայաստանում վաղուց խնդիր չէ։ Ավելի քան 20 տարի է Նայրի բժշկական կենտրոնում գործում է վերջույթների երկարացման և վերակառուցման կենտրոն, որի հիմնադիրը վնասվածքաբան օրթոպեդ պրոֆեսոր Արշակ Միրզոյանն է։ Կենտրոնում իրականացվում են օրթոպեդիկ և էսթետիկ վիրաբուժական ծառայություններ, ինչպիսիք են՝ ոտքերի ձևի շտկում, օ-ձև և իքսաձև ծռության բուժում, զույգ սրունքների երկարացում, սրունքների և ազրերի խաչաձև երկարացում, երկարացում ինտրամեդուլյար մեխով, ինտրամեդուլյար մեխի տեղադրում երկարացումից հետո, հալյուքս վալգուս բուժում, ոտնաթաթի տարբեր էսթետիկական խնդիրների լուծում, ստորին վերջույթների բնածին և ձեռքբերովի հիվանդությունների բուժում, կեղծ հոտ, դեֆեկտ, դեֆորմացիաներ, վերջույթի կարճացում և այլն, հարթաթաթության բուժում։ Երկար տարիների գործունեության ընթացքում կենտրոնն ընդունել է այցելուներ ոչ միայն Հայաստանից, այլև Ճապոնիայից, Անգլիայից, Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Չինաստանից, Ավստրիայից և այլ երկրներից։ Արտասահմանի ժամանած բուժարուները Հայաստանից հեռացել են կատարյալ առողջ։ Երկրները շատ են, 20 երկրից ավելի, միայն Ճապոնիայից կարծում եմ արդեն մոտ 40 հոգի մարդ է եկել բոհեվանալու և իրանց ոտքերի ձևը շտկելու համար։ Այցելուները ընտրում են Հայաստանը և գալիս են էստեղ։ Օտարերկրյա այցելուների առավելագույն հարմարավետությունն ապահովելու համար բացի բժշկական ծառայություններից մատուցվում են նաև հետևյալ ծառայությունները. դիմավորում օդանավակայանում, օգնություն բնակվելու հետ կապված բանկային, թարգմանչական, վիզաների երկարացման ծառայություններ, ճանապարհորդություններ Երևանում և ամբողջ Հայաստանում։ Ամենամեծ տարիքով Ճապոնիայից մի քաղաքացի էր, որը 53 տարեկան էր և բոյողանումը նպատակը իրա 11 սանտիմետր է։ Ինչ վերաբերում է չափին, այստեղ պետք է հաշվել համաչափությունները։ Տեխնիկապես մենք կարող ենք շատ երկարացնել, օրինակ խոնդրոդիստրոֆիայի ժամանակ մեր անձնական ռեկորդը դա 32 սանտիմետր է, իսկ Իլիզարովի կենտրոնում 58, բայց էսթետիկական դեպքում մենք պետք է հաշվի առնենք համաչափությունները, որովհետև եթե վերին վերջույթները կարճ են և մարմինը փոքր է, մենք չենք կարող ոտքերը ավելի երկարացնենք, հիվանդը վերջի վերջով ինքը ավելավա լինի մի քիչ ավելի կոլոտ և համաչափ, մենք դա բացադրում ենք մեր բոլոր այցելուներին, քանզի չափից ավելին երկար ոտքեր ունենա։ Ոտքերի երկարացումը կամ հասակի ավելացումն այստեղ իրականացվում է պրակտիկայում ամենավստահելի, ամբողջ աշխարհում հայտնի Իլիզարովի մեթոդով, որի միջոցով օրթոպեդիկ շատ խնդիրներ մնում են անցյալում։ Վիրահատության ժամանակ ոտքերին տեղադրվում է Իլիզարովի ապարատը՝ 3 արտաքին կիսաուղեր։ Վիրահատության 5-րդ օրվանից սկսվում է ձգումները՝ 1 մմ օրական։ Ձգումները շարունակվում են այնքան ժամանակ, մինչև ստացվում է սեգմենտի անհրաժեշտ երկարությունը։ Հետո սպասում են այնքան, մինչև նորաստեղծ ոսկորը ամրանա, այնուհետև արտաքին ապարատը հանվում է։ Հաշվի առնելով, որ Իլիզարովի դասական մեթոդով հասակի ավելացումը պահանջում է ավելի երկար ժամանակ, վերջին տարիներին կիրառվում է ապարատ մեխ համակցված մեթոդը։ Ինտրամեդուլյար մեխը տեղադրվում է 3 արտաքին կիսաուղերի հետ։ Երկարացումը սկսվում է սովորականի նման՝ վիրահատությունից հետո 5-րդ օրը։ Ուրիշ սարքեր էլ կան, բայց մեթոդը մեկա Իլիզարովինն է, որտեղ ինքն է հայտնագործել, որ մեխանիկական ճնշման տակ հյուսվածքները աճում են, ոչ թե միայն ոսկորն է աճում, այլ աճում է և անոթները, մկանները, ներվերը, մաշկը, դա Իլիզարովի գյուտն է, որը ինքը հնարել է շատ վաղուց։ Որպես օրինակ, Իլիզարովի դասական մեթոդով 10 սանտիմետրով հասակը ավելացնելու համար անհրաժեշտ է մոտ 12 ամիս, ներառյալ երկարացման 2 էտապները և միջանկյալ ռեաբիլիտացիան, իսկ Իլիզարովի համակցված մեթոդով ապարատ մեխ վերջույթների երկարացումը 2 անգամ քիչ ժամանակ է պահանջում։ Մեթոդը թույլ է տալիս երկարացման փուլի ավարտից հետո ֆիքսացիայի փուլը շարունակել ինտրամեդուլյար մեխերով, որոնք տեղադրվում են կամ նախապես, կամ երկարացումը ավարտելուց հետո։ Տեղի բժիշկների պրակտիկայում էսթետիկ ցուցումով հասակը առավելագույնը ավելացվել է 16 սանտիմետրով։ Նայրի բժշկական կենտրոնի գերպրոֆեսիոնալ օրթոպեդ վնասվածքաբանների աշխատանքի շնորհիվ վերջույթների վերակառուցումն ու երկարացումը խնդիր չէ։ Բժշկական կենտրոնում շարունակում են ապացուցել, որ հայաստանյան բժշկությունը բավական զարգացած է և որ բուժում ստանալու համար պետք չէ լքել երկիրը։ Վերջույթների վերակառուցման և երկարացման կենտրոնում թիմային, պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ բուժվել է ավելի քան 5000 բուժարու։